Նոր Հայաստան հեռուստաընկերության եթերում ամփոփ տեղեկատվությամբ իր աշխատանքն է շարունակում իրական լուրերը տաղավարում կաշխատի Յուրա Վահանյանը բարի ուշ երեկո։ Նախ պաշտոնական լրահոսից վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ այսօր տեղի է ունեցել խորհրդակցություն, որի ընթացքում քննարկվել են պետական բյուջեի հետ կապված ընթացիկ վիճակին, հարկային հավաքագրումների գործընթացին, 2022 թվականի բյուջեի նախագծին վերաբերող մի շարք հարցեր։ Այսօր մենք պիտի քննարկենք մեր բյուջետային գործերի վիճակը եւ նաեւ մենք արդեն պիտի սկսենք պլանավորել, այսինքն ընդանում է գործընթացը 2022 թվականի բյուջեի նախագծի ձևավորմամբ։ Ընդհանուր առմամբ պետք է ասել, որ մեր բյուջետային գործերը վատ չեն եւ հարկային եկամուտների հավաքագրումները իրականացվում են առաջամցիկ տեմպերով եւ հիմա ակնհայտ է, որ մենք հարկային եկամուտները գերակատարելու ենք նաև երկրորդ եռամսյակում, այսինքն կիսամյակում, թե ինչքան այսօր երեկոյան պարզ կլինի վերջնական, որքան էլ տարօրինակ հնչի, մենք ես ավելի շատ պրոբլեմներ տեսնում եմ մեր ծախսային հատվածում, որովհետև ծախսերի արդյունավետությունը ընդհանրապես շատ լուրջ խնդիր է եւ այդ խնդրի լուծման ինստիտուցիոնալ համակարգերի մասին մենք պետք է անպայման մտածենք, որովհետև ծախսերի արդյունավետությունը առանցքային խթաններից մեկն է տնտեսական ակտիվության եւ նաեւ բյուջեի եկամտային մասի ապահովման եւ սովորաբար ուշադրությունը միշտ լինում է ավելի լայն ուշադրություն եւ հետաքրքրություն լինում է եկամտային մասի նկատմամբ, նկատում եմ հանրային շրջանակներում, բայց իրականում ծախսային հատվածները նույնպես շատ կարևոր են եւ նաեւ հիմա ինչ առանձնահատկություն կա այսօրվա իրադրության մեջ, որ բյուջետային իմաստով մենք գտնվում ենք տարվա կեսին, բայց քաղաքական իմաստով շուտով սկսելու է նոր տարին եւ նոր ժամանակաշրջանը, որտեղ հնչել են կոնկրետ նախընտրական խոստումներ, լայնածավալ կապիտալ ներդրումների մասին ենք մենք խոսել, մենք խոսել ենք հարյուրավոր դպրոցների, հարյուրավոր մանկապարտեզների, տասնյակ ջրամբարների, հազարավոր կիլոմետրերով ճանապարհների կառուցման մասին, եւ մենք պետք է անխուսափելիորեն դա ապահովենք եւ նաեւ տնտեսությունը պետք է, բիզնեսը պետք է տեսնի այդ խոստումները կատարելու մեր վճռականությունը եւ հետեւականությունը, որպեսզի նաեւ համապատասխան դիրքավորվի այդ գործընթացը իրականացնելու համար, որովհետեւ կառավարությունը քաղաքական խնդիրն է դնում, իսկ դրանք մեր այսօրվա համակարգերով իրականացվում է մասնավոր հատվածի կողմից, մասնավորապես մրցույթներ են իրականացվում եւ այլն, եւ այսպես շարունակ։ Մենք մի թեմա էլ կա, որին ոչ այսօր, բայց պիտի անդրադառնանք անպայման, այդ պետական գնումների համակարգի կատարելագործումն է, որի ուղղությամբ մենք ճիշտն ասած բավականին աշխատանք արել ենք, բայց մենք այստեղ պետք է մտածենք նաև, թե այլ ինչ բարեփոխումներ կան, որոնք պետական գնումների համակարգը կդարձնեն հնարավորինս արդյունավետ, որովհետև եթե մենք խոսում ենք ծախսային հատվածի արդյունավետության մասին, այդ առաջին հերթին խոսում ենք գնումների համակարգի արդյունավետության մասին, ինչքանով է մոբիլ այդ գնումների համակարգը, ինչքանով է արդյունավետ եւ ինչքանով է համահունչ են քաղաքական խնդիրների հետ, որոնք մենք ձևակերպել ենք, եւ այստեղ մենք պետք է որոշակի մեխանիզմներ ունենանք գործընթացները ավելի օպերատիվ ձևով կազմակերպելու հնարավորություն ունենալու մասին։ Ես որպես մտածելու նյութ նախկինում մենք խոսել ենք այս թեմայի մասին, որը իհարկե պարզ թեմա չի, խոսքը գլխավոր կապալառուի ինստիտուտի ներդրման մասին է, որը մեզ հնարավորություն կտա շատ դեպքերում կայացնել արագ որոշումներ եւ իրականացնել այդ որոշումները ավելի արագ, քան մենք նախատեսում ենք։
Ավելի ուշ վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ կայացել է ևս մեկ խորհրդակցություն, որի շրջանակում քննարկվել են Հայաստանում կորոնավիրուսի համավարակի իրավիճակը, դրա տարածումը կանխարգելող միջոցները և պատվաստումային գործընթացը։ Ցավոք սրտի, նոր տիպի կորոնավիրուսի համավարակը աշխարհում դեռևս հաղթահարված չէ և ընդհակառակը մենք տեսնում ենք համավարակի նոր դրսևորումներ, նոր բռնկումներ, ընդհուպ մահվան դեպքերի, աճերի շատ մտահոգող ցուցանիշներ տարբեր երկրներում։ Ընդհանուր առմամբ Հայաստանի Հանրապետությունում վերջին ամիսներին համավարակի հետ կապված իրավիճակը կառավարելի է։ Մենք ունենք օրական դեպքերի բավականին ցածր ցուցանիշ, բայց ցածր ցուցանիշ մեր ունեցած և ընդհանրապես նախկին բարձր ցուցանիշների ֆոնին, որովհետև եթե այլ տրամաբանությամբ նայենք, օրը 70, 60, 100, 120 դեպքը դա արդեն բավականին մեծ թվեր են, և ճիշտ է, նախորդ շրջանում մենք ունեցել ենք օրեր, երբ որ կորոնավիրուսից մահվան դեպք չենք ունեցել, երկար ժամանակ այդպիսի իրավիճակ չկար, այսինքն դա ինքնին ուրախալի փաստ է, բայց ես ուզում եմ ասել, որ մենք հիմա պետք է մեր առաջիկա անելիքների վրա կենտրոնանանք, թե ինչ պիտի անենք, որպեսզի չվերադառնանք 2020 թվականի հուլիսի, 2020 թվականի դեկտեմբերի, 21 թվականի հունվարի ցուցանիշներին և կարողանանք հաղթահարել համավարակը։ Իհարկե մենք նախկինում խոսել ենք և որոշակի գործողություններ ենք արել պատվաստման ծավալները մեծացնելու ուղղությամբ, իսկ սկզբանե մեր մտահոգությունը մեզ անհրաժեշտ չափի պատվաստանյութեր ձեռք բերելն էր, բայց ընթացքում մեր օրակարգը կարծես փոխվեց և մենք հիմա խնդիր ունենք, որպեսզի պատվաստումները պատշաճ ծավալներով իրականացվեն, այսինքն լինի պատվաստվելուն միտված հանրային տրամադրություն, ինչը պետք է խոստովանել համեն դեպս գործնական մակարդակում արտահայտված չի, այս պայդրությամբ մենք ունենք մոտավորապես 80,000 պատվաստված քաղաքացի, ինչը շատ փոքր ցուցանիշ է, և մենք նաև այս խնդիրը պիտի կարողանանք լուծել և այս ցուցանիշները պատշաճ մակարդակի բերելու համար պետք է լայն աշխատանք արվի։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը ծննդյան օրվա արթիվ շնորհավորական ուղերձ է հղել Լատվիայի Հանրապետության նախագահ Էգլիս Լևիցին։ Նախագահ Սարգսյանը համոզմունք է հայտնել, որ Հայաստանի և Լատվիայի միջև համագործակցությունը կշարունակի ամրապնդվել և զարգանալ, արձանագրելով նոր ձեռքբերումներ։ Ըստ քրեական դատավարության օրենսգրքի, եթե տառացի մեկնաբանում է, ստացվում է, որ հանցագործություն կատարած անձը, եթե չի դիմում փախուստի, ապա իրեն ձերբակալել չի կարելի։ Ազգային ժողովի արտահերտ նիստում այսօր ասել է Իմ քայլը խմբակցության պատգամավոր օրենքի նախագծի համահեղինակ Նիկոլայ Բաղդասարյանը։ Խորհրդարանն այսօր նիստին հստակեցումներ է մցրել ձերբակալման օրենքում։ Ես փոքրինչ ներկայացնեմ ժողովրդական լեզվով ոչ իրավաբանական տերմինով ինչ էր խնդիրը, այս քրեական դատավարության ըզգիքի, եթե տառացի և բառացի մեկնաբանում է, ստացվում էր, որ հանցագործություն կատարած անձը, եթե չի դիմում փախուստի, ապա իրեն ձերբակալել չի կարելի, այսինքն օրինակ իրավիճակ բերեմ, մարդը կատարում է սպանություն, դեպքի վայրում իրեն հայտնաբերում են և փորձում են ձերբակալել, այս քրեական դատավարության ըզգիքի, դա եթե բառացի և տառացի մեկնաբանում է, ստացվում է, որ թույլատրելի չի, և նման մենք դեպքեր ունեցանք մասնավորապես հեղափոխությունից հետո, երբ անձինք ձերբակալվում էին անմիջապես դեպքի վայրում, հայտարարում էին, որ մենք փախուստի նպատակ չունեն, դատաները այդ ձերբակալման արձանագրությունները կամ համապատասխանաբար որոշումը ճանաչում էին, որ ոչ օրինական կարգով է կատարվել, և այնուհետև անձը ազատ էր արձակվում և տպավորություն է ստեղծում, որ մի կողմից միջդատական վարույթ իրականացնող մարմինն է սխալ ձևակերպել այդ արձանագրությունները կամ համապատասխանաբար սխալ է ձևակերպել այդ որոշումները, մյուս կողմից դատարանները անօրինական են բաց թողում, բայց ուզում եմ արձանագրեմ, որ որոշ դեպքերում իրականում կար օրենսդրական բաց, և այս նախաձեռնությունը այդ օրենսդրական բացը փակում է, և հետայիսու ընդունելու դեպքում անձը, եթե կատարում է արարք, անկախ նա այս նախ խուսափում է
տվյալ դեպքում փախուստի դիմելու նպատակ ունի թե չէ, եթե կան առրեժ բոլոր պայմանները, քրեական վարույթ իրականացնող մարմինը իրավունք ունի տվյալ սուբյեկտին ձերբակալել կամ որոշում կայացնել իրեն ձերբակալելու մասին։ Ազգային ժողովի արտահերթ նիստի ընթացքում երկրորդ ընթերցմամբ քննարկվել է կենտրոնական բանկի մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը, որը կենտրոնական բանկում բանկային հաշիվների կենտրոնացված ՌԵՍ-երի ստեղծմանն է վերաբերում։ Իսկ բանկային գաղտնիքի նորմերը մնալու են այն տիրույթում, որում այսօր գոյություն ունեն։ Երկրորդը օրենքի նպատակը ընդամենը երկուսն է, երկու խնդիր է լուծում այս օրենքը։ Առաջինը նվազեցնում է հաշվետու մարմինների, այդ թվում բանկերի, ֆինանսական կազմակերպությունների, ասենք նոտարների եւ այլն օպերացիոնալ ծախսերը, քանի որ այդ հարցումները արվում են թղթային եղանակով եւ բավականին մեծ ծախսեր են եւ նաեւ օպերացիոնալ ռիսկեր են առաջացնում, եւ երկրորդը այս կենտրոնացված ռեստրը ստեղծվում է նորարարական լուծումներ հետագայում մեր քաղաքացիներին առաջարկելու առումով, որը ինտերնետ միջավայրում ավելի բարձր որակի ծառայություններ կարող են մատուցել ֆինանսական հաստատությունները եւ ոչ միայն ֆինանսական հաստատությունները։ Եվ վերջում ուղղակի բովանդակության մասին, այստեղ հաշվի շարժի, ընդհանրապես հաշվի մնացորդի վերաբերյալ տեղեկատվություն չի նախատեսվում։ Ազգային ժողովը քննարկել է կառավարության կողմից ներկայացված լիցենզավորման մասին օրենքում լրացում կատարելու մասին եւ կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ ընդունելու հարցը։ Նախագիծը նպատակ էր հետապնդում կարգավորել նախադպրոցական կրթության ոլորտում վերահսկողության մեխանիզմները եւ մասնավորապես լիցենզավորման դաշտ բերել, բացի նախադպրոցական կրթական ծրագրերից նաեւ նախադպրոցական ծառայությունները, որը թույլ կտան լիցենզավորման քաղաքականություն կիրառել նաեւ ուրեմն այսպես կոչված զարգացման կենտրոնների եւ տարաբնույթ ծառայությունների նկատմամբ, ինչը արդիական եւ կարեւոր խնդիր է։ Նախագծի ընդունման հրատապությունը պայմանավորված է ենթաօրենսդրական ակտերի մշակման անհրաժեշտությամբ, որից հետո էլ պետք է լինի բավարար ժամկետ, որպեսզի գործող կենտրոնները եւ նոր ուրեմն ձևավորվող կենտրոնները ժամանակ ունեն դիմել եւ լիցենզավորվել։ Այդ իսկ պատճառով ուրեմն կարեւոր էր, որպեսզի այս նախագիծը օր առաջ ընդունվի եւ կուզեի ուղակի հիշեցնել անցումային դրույթները, որոնք կարեւոր են նաեւ այս դաշտում գործունեություն ծավալող սուբյեկտների համար։ Հիշեցնեմ, որ օրենքը ուժի մեջ է մտնելու պաշտոնական հրապարակումից 6 ամիս հետո, եւ անցումային դրույթներով հստակ նախատեսված է, որ միջև սույն օրենքի ուժի մեջ մտնելը տրված այն լիցենզիաները, որոնց համար կառաջանան նոր պայմաններ եւ պահանջներ, օրենքը ուժի մեջ մտնելուց հետո 6 ամսյա ժամկետում պետք է ենթարկվեն վերաձևակերպման, եւ եթե այդ լիցենզիաները չվերաձևակերպեն, այդ դեպքում արդեն դրանց հետագա գործողության դադարեցման հարց կառաջանա։ Ինչ վերաբերում է նոր գործունեությանը, այսինքն այն կենտրոններին, որոնք նոր պետք է սկսեն իրենց գործունեությունը, ապա այս կենտրոնների լիցենզավորման պահանջը նախադպրոցական կրթության մասին օրենքում սահմանված է մինչև 22 թվականի դեկտեմբերը։ Եվ հիշեցնեմ, որ լիցենզիաների վերաձևակերպման դեպքում պետական տուրքի գանձման հարց չի առաջանալու։ Խորհրդարան արտահերթ նիստում երկրորդ ընթերցմամբ քննարկել է կինեմատոգրաֆիայի մասին օրենքի նախագծի փաթեթը։ Նախագիծը խորհրդարանին զեկուցել է Ազգային ժողովի լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր նախագծի համահեղինակ Աննա Կոստանյանը։ Կինեմատոգրաֆիայի մասին օրենքի գերնպատակը, ինչպես արդեն ասել ենք, արտադրողի համար Հայաստանում, ինչպես նաև միջազգային համատեղ արտադրության համար բարենպաստ պայմաններ ստեղծելն է, որպեսզի ի վերջո հայ արտադրողը կարողանա իր ֆիլմերի եւ իր զարգացման հետևանքով երկու հիմնական խնդիր լուծել պետության համար. միջազգային մշակութային հեղինակություն ձեռք բերել եւ երկրի տնտեսական աճը խթանել։ Վերջինս հնարավոր կարող է դառնալ ներգրավելով ֆիլմ արտադրության համար միջազգային ներդրումներ։ Օրենքում մշակվել են այնպիսի գործառույթներ, որոնք կխթանեն այս երկու կոմպոնենտների իրագործմանը եւ կոնկրետ ռազմավարություն ու գործիքակազմ ստեղծելով բավարար իրավական երաշխիքներ են տալու եւ աջակցելու ազգային ֆիլմերի ստեղծմանը, տարածմանը, ցուցադրմանը եւ առաջխաղացմանը։ Եթե հակիրճ ասեմ, վերջապես լուծում ենք 3 խնդիր. տեղի կինոարտադրողի զարգացում, համատեղ արտադրության զարգացում եւ օտարերկրյա ներդրումների ներգրավում։
Պիտի ասեմ, որ կառավարության որոշ դիտողություններ, որոնք տեղ են գտել կառավարության եզրակացությունում, դրանց ընդառաջ մենք կարել ենք որոշակի փոփոխություններ, եւ այդ փոփոխություններից առաջինը վերաբերում է անձեռնմխելի կապիտալին։ Ուրեմն, նախկինում դրամագլխի միջոցների հաշվին ֆինանսավորումը հատկացվելու էր կառավարության սահմանված կարգով անցկացող մրցույթի հիման վրա, դրամագլխին հատկացված ամբողջ գումարների հաշվին, իսկ այս նախագծում դրամշակված տարբերակով սահմանում ենք, որ դրամագլուխը հանդիսանալու է անձեռնմխելի կապիտալ, և դրամագլխի հաշվին ֆինանսավորումն իրականացվելու է խորհրդի հաստատած տարեկան ծրագրով դրամագլխի կառավարումից ստացված եկամուտների հաշվին։ Ինչը համահունչ է հիմնադրամների մասին Հայաստանի Հանրապետության օրենքի պահանջներին։ Իսկ արդյունքը հետևյալն է. Այս փոփոխությամբ դրամագլխի միջոցները անձեռնմխելի կապիտալ համարվելու արդյունքում չեն կարող ծախսվել, և պետական պարտատոմսերում ներդրումներ կատարելու շնորհիվ ապահովելու են տոկոսավճարներ, որի չափը տարից տարի ավելանալու է ի հաշիվ դրամագլխին կատարվող հատկացումների և այդ գումարները պետական պարտատոմսերում ներդրումների։ Ասեմ ավելին, որ ֆիլմ ցուցադրողների կողմից ազգային ֆիլմերի ցուցադրման և դրանց ընթացքում գովազդի տեղադրման եկամուտների մասով ազատված շահութահարկի գումարը դրամագլխին հատկացնելու և այդ միջոցները պետական պարտատոմսերում ներդնելու շնորհիվ չվճարված շահութահարկի գումարի մեծ մասը շատ կարճ ժամանակահատվածում մուտք է լինելու պետական բյուջե, և այս առումով պետությունը որևիցե կերպ չի տուժելու։ Հաջորդ փոփոխությունը նորից կառավարության կողմից արված տարբերակով, որը վերաբերում էր հարկային արտոնություններին, մենք կրճատել ենք հարկային արտոնություններից մեկը։ Նախկին նախագծում շահառուների ստացած ֆինանսավորումը եկամուտ չհամարելու հետևաբար նաև դրա հետ կապված ծախսերը չնվազեցնելու փոխարեն սահմանել ենք, որ ստացած ֆինանսավորումը եկամուտ է ճանաչվում միայն այն պահին, երբ ծախսվում է ծախսված գումարի չափով։ Այսինքն երկու տարբերակով էլ շահույթ հետևաբար նաև շահութահարկ չի առաջանում, քանի որ նախկինում, օրինակ, եթե 100 դրամ ֆինանսավորումը ստանալու դեպքում այն չէր համարվելու շահույթ եկամուտ ներողություն, այս դեպքում ծախս չէր համարվելու 100 դրամ ծախսելիս, արդյունքում շահույթը կազմելու էր 0 դրամ, իսկ փոփոխությամբ 100 դրամ ֆինանսավորումը եկամուտ է ճանաչում այդ 100 դրամը ծախսելիս, արդյունքում կրկին շահույթը կազմելու է 0 դրամ։ Հաջորդ փոփոխությունը վերաբերում է ֆիլմ հանձնակատարի ինստիտուտի ստեղծմանը, պետք է ասեմ, որ այս դրույթը նախկին նախագծում բացակայում էր, բայց քանի որ նա արվել է նաև կառավարության կողմից որպես առաջարկ և պատգամավորների կողմից նախկին քննարկումներին եղել են առաջարկներ, որոշեցինք ներառել, սահմանելով հետևյալը. Ֆիլմ հանձնակատարը Հայաստանի Հանրապետության որպես ֆիլմ արտադրության համար բարենպաստ երկրի գրավչությունը խթանելու և տարածելու, ինչպես նաև ֆիլմ արտադրության տարբեր փուլերում ֆիլմ արտադրողներին աջակցություն ցուցաբերելու գործառույթներ իրականացնող իրավաբանական կամ ֆիզիկական անձ է։ Երեք Հայաստանի էկոնոմիկայի նախարարի պաշտոնակատար Վահան Քերոբյանն ընդունել է Իրանի Իսլամական Հանրապետության նախագահի գիտության և տեխնոլոգիայի հարցերով փոխնախագահ, քաղաքականության և զարգացման գծով տեղակալ Մեհդի Էլիասիի գլխավորած պատվիրակությունը, որի կազմում էին նաև տեղեկատվական տեխնոլոգիաների և ԿԱՊ-ի նախարարի տեղակալ տեղեկատվական տեխնոլոգիաների կազմակերպության նախագահ Ամիր Նազեմի Աշանին, Իրանի խորհրդարանի պատգամավորներ և այլ պաշտոնատար անձինք։ Հանդիպման սկզբում պատվիրակության անդամները նշել են, որ համաժողովի ընթացքում իրանական ընկերությունները մեծ հետաքրքրություն են ցուցաբերել հայկական կողմի հետ տնտեսական տարբեր ուղղություններով, այդ թվում արդյունաբերության, շինարարության, գյուղատնտեսության, սննդի, տեքստիլի, դեղագործության և բժշկական սարքավորումների արտադրության ոլորտներում արդյունավետ համագործակցություն ծավալելու հարցում։ Այնուհետև պատվիրակության ղեկավար Մեհդի Էլիասին, ամփոփելով համաժողովի ընթացքում քննարկված հարցերը, ներկայացրել է իրանական կողմի մի շարք առաջարկներ։ Ապորինի ծագման գույքի բռնագանձման ընթացիկ ուսումնասիրություններից 3-ն ավարտվել են, ներկայացնում է դատախազությունը։ Հնարավոր ապորինի ծագում ունեցող գույքի առկայության վերաբերյալ ուսումնասիրություն սկսելու հիմքերը ստուգելու նպատակով 2020 թվականի ընթացքում Հայաստանի Հանրապետության դատախազության այլ ստորաբաժանումներից Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազության ապորինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչություն է ստացվել 201 քրեական գործով նյութ, 430 անձի վերաբերյալ, իսկ 2021 թվականի ընթացքում 18 քրեական գործով նյութ, 1 դատավճիռ և օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքներով հայտնաբերված տվյալների վերաբերյալ 3 նյութ։
Նշված նյութերի հիման վրա ուսումնասիրություն սկսելու հիմքերի ստուգման արդյունքում 2020 թվականի ընթացքում կայացվել է ուսումնասիրություն սկսելու մասին 214 որոշում, իսկ 2021-ին 26 որոշում։ Ուսումնասիրությունների շրջանակում իրականացվել են բազմաթիվ գործողություններ, մասնավորապես պետական և տեղական ինքնակառավարման մարմիններ, պետական և համայնքային, ինչպես նաև պետական և համայնքային մասնակցությամբ կազմակերպություններ, ֆիզիկական և իրավաբանական անձանց ուղարկվել է շուրջ 2100 հարցում, ստացվել շուրջ 2000 պատասխան։ Ապօրինի ցակում ունեցող գույքի իրական շահառուների նրանց փոխկապակցված անձան շրջանակը, գույքի ծավալը, ինչպես նաև ուսումնասիրության համար անհրաժեշտ այլ հանգամանքներ պարզելու նպատակով, օրենքով սահմանված շրջանակներում տրվել է օպերատիվ հետախուզական միջոցառումներ իրականացնելու մասին 91 հանձնարարական, ստացվել 61 պատասխան։ Թվով 7 ուսումնասիրությունների շրջանակում ուղարկվել էր միջազգային իրավական օգնության հարցումներ, որոնցից 4-ով ստացվել է պատասխան գրություն։ Հայաստանի Հանրապետության տարածքում գտնվող գույքի և կամ անձանց առնչության պորտալ երկրյա պետությունների իրավասում արմիններից ստացվել է 4 միջազգային հարցում, որոնց շրջանակում անհրաժեշտ գործողությունների կատարման արդյունքում վարչության կողմից պատասխաններ են ուղարկվել հայցող պետությունների իրավասում արմիններին։ Բանկային, ապահովագրական կամ առևտրային գաղտնիք կազմող տեղեկություններ ստանալու նպատակով Երևան քաղաքի առաջին Ատյանի ընդհանուր իրավասության դատարանը ներկայացրել 21 դիմում։ Դատարանի կողմից մինչև օրս կայացվել է 18 որոշում, որից 12 դիմումով բանկային գաղտնիքի տրամադրումը բավարարվել է ամբողջությամբ, իսկ 6 դիմումով մասնակի։ Նշված որոշումներից մեկի առնչությամբ ներկայացվել է վերաքննիչ բողոք։ Ուսումնասիրությամբ հայտնաբերված ապօրինի ցակում ունեցող գույքի շուկայական արժեքը պարզելու նպատակով նշանակվել է 11 փորձաքննություն, որոնցից 3-ի վերաբերյալ փորձագիտական հիմնարկից ստացվել է եզրակացություն։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազության ապօրինի ցակում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչության կողմից դատարանը ներկայացվել հայցի նախնական ապահովման միջոցներ կիրառելու մասին 6 դիմում։ Մասնավորապես թվով 3 ուսումնասիրություններին վերաբերվող 4 դիմումները դատարանի կողմից արդեն իսկ բավարարվել են։ Ավարտված ուսումնասիրություններով բացահայտվել է ենթադրյալ ապօրինի ցակում ունեցող 20 անշարժ գույք և 5 շարժական գույք, 3 բաժնետիրական ընկերության բաժնետոմսեր, ինչպես նաև 6 միլիարդ 194 611 586 Հայաստանի Հանրապետության դրամիջապով գումար։ Նշված 3 ուսումնասիրության շրջանակում համապատասխան շահագրգիռ անձինք արդեն ծանուցվել և հրավիրվել են ուսումնասիրության արդյունքներով հավաքված նյութերին ծանոթանալու և ստացված տվյալների առնչությամբ իրենց դիրքորոշումը ներկայացնելու համար։ Այլ թեմաներից Երևանի քաղաքապետարանն այս անգամ ապամոնտաժման և անօրինական կառուցված շինությունների քանդման աշխատանքները իրականացրել նոր վարչական շրջանում։ Եվ համավարակի մասին Հայաստանում այսօր հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 128 նոր դեպք, 60 քաղաքացի առողջացել է, մահվան դեպքեր չեն արձանագրվել։ Այս պահին փաստացի բուժում է ստանում 2704 պացիենտ, ընդհանուր առմամբ կատարվել է 1,185,002 թեստավորում։ Իսկ Արցախում կատարվել է 54 թեստավորում, գրանցվել է կորոնավիրուսով վարակման 6 նոր դեպք։ Այս պահին այստեղ ստացիոնար բուժում է ստանում 7 վարակակիր։ 2021 թվականին Արցախում կորոնավիրուսի լաբորատոր հայտնաբերման նպատակով իրականացվել է 8925 քաղաքացու հետազոտություն, որից միայն 914-ի մոտ է արձանագրվել թեստի դրական պատասխան։ Իսկ առաջիկա րոպեներին համառոտ կներկայացնենք աշխարհում կատարվող իրադարձությունները։ Ամերիկայի Միացյալ Նահանգների Սենատի ավելի քան 30 անդամներ, սենատորներ Քրիս Վան Հոլենի և Թոդ Յանգի առաջնորդությամբ նամակ են հղել Ամերիկայի Միացյալ Նահանգների Սենատի հատկացումների գծով հանձնաժողովի նախագահ Քրիստոֆեր Կունսին և բարձրաստիճան անդամ Լինցի Գրահամին, խնդրելով միջոցներ տրամադրել մի շարք ականաձերծման ծրագրեր իրականացնելու համար, հաղորդում է Ամերիկայի Ձայնը։ Աֆղանստանի, Լաոսի, Շրի Լանկայի, Անգոլայի և Զիմբաբվեի հետ մեկտեղ սենատորները խնդրում են $2 միլիոն տրամադրել Լեռնային Ղարաբաղում ականաձերծման ծրագրի համար։ Նամակում նշվում է, որ Լեռնային Ղարաբաղում վերջերս բռնկված հակամարտությունը հանգեցրել է կլաստերային զինամթերքի, հրթիռների և այլ պայթուցիկ նյութերի կիրառմանը, որոնք առ այսօր վտանգում են խաղաղ ազգաբնակչությանը, ներկայացնելով մարդասիրական լուրջ վտանգ։
Ոչ Ադրբեջանը, ոչ էլ Հայաստանը շահագրգռված չեն Լեռնային Ղարաբաղի ճգնաժամի խորացմամբ, այս մասին հայտարարել է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը Ռուսաստանի քաղաքացիների հետ ուղիղ կապի ժամանակ, եթե բոլորս խաղաղ ու բարեկամաբար ապրենք, կկարողանանք պայմաններ ստեղծել մարդկանց կյանքը բարելավելու համար եւ ոչ միայն անվտանգության, այլև տնտեսության ու սոցիալական ոլորտներում։ Ռուսաստանը որոշակի դեր է խաղացել Լեռնային Ղարաբաղի շատ լուրջ ճգնաժամի կարգավորման հարցում եւ ոչ ոք շահագրգռված չէ դրա խորացմամբ, ոչ Ադրբեջանը, ոչ Հայաստանը, ոչ էլ Լեռնային Ղարաբաղի բնակիչները, նշել է Ռուսաստանի Դաշնության ղեկավարը։ Պուտինը հույս է հայտնել, որ համատեղ ուժերով հնարավոր է կարգավորել իրավիճակը տարածաշրջանում։ Նրա խոսքով կուտակվել են բազմաթիվ խնդիրներ, այդ թվում սահմանազատումը և ենթակառուցվածքների վերականգնումը Լեռնային Ղարաբաղում։ Դրանց լուծման համար ստեղծվել է երկկողմ խումբ Բաքվի և Երևանի հետ։ Քուվեյթում մի տղամարդու ձերբակալել են այն բանից հետո, երբ նա սոցցանցերում տեսանյութ է տեղադրել տրտընջալով եղանակից։ TikTok-ում, այնուհետև Twitter-ում տարածված հոլովակը ցույց է տալիս, թե ինչպես է հեղինակն ավազի փոթորկի միջով անցնելիս ծիծաղում և հայհոյում տապն ու փոշին։ Քուվեյթի ներքին գործերի նախարարը Twitter-ում գրել է, որ վիրավորական տեսահոլովակի հետևում կանգնած անձը ենթակա է դատական պատասխանատվության։ BBC-ն հայտնում է, որ Եգիպտոսի քաղաքացի տղամարդը կարտաքսվի Քուվեյթից։ Կանադայում գրանցվել է ավելի քան 130 հանկարծակի մահվան դեպք աննախադեպ շոկի պատճառով, այս մասին հաղորդում է BBC-ն։ Վանկուվերի շրջանով ոստիկանությունն ուրբաթորվանից արձագանքել է հանկարծակի մահվան բազմաթիվ ահազանգերի, նրանց մեծ մասը եղել են տարեց մարդիկ կամ ունեցել են ուղեկցող հիվանդություններ։ Լիտոնում գրանցվել է պատմության մեջ ամենաբարձր 49.5 ջերմաստիճանը, երկրում ջերմաստիճանը երբեք չէր անցել 45 աստիճան ցելսիուսը։ Ջերմային բարձր ալիքը պայմանավորված է բարձր ճնշման գմբեթով, որը տվում է Միացյալ Նահանգների հյուսիսարևմուտքում և Կանադայում։ Փորձագետները ասում են, որ կլիմայի փոփոխությունը, ինչպես սպասվում է, կավելացնի ծայրահեղ եղանակային իրադարձությունների հաճախականությունը, ինչպիսիք են ջերմային ալիքները։ Այնուամենայնիվ, ցանկացած իրադարձություն գլոբալ տաքացման հետ կապելը բարդ է։ Եվ հայաստանյան եղանակային կանխատեսումների մասին, հուլիսի 1-ից 5-ը հանրապետությունում երեկոյան ժամերին սպասվում են տեղումներ անձրևի և ամպրոպի տեսքով, օդի ջերմաստիճանն առաջիկա օրերին կնվազի ևս 2 նիշով։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը։ Բարի գիշեր։